Երևի կհիշեք, որ նոյեմբեր ամսին վերջացրել են Գայի պողոտայի ասֆալտապատումը։ Ամբողջությամբ քանդել են ասֆալտը, ամբողջ Գայի պողոտայի ասֆալտը քանդել են ու նոր ասֆալտ են արել։ Շատ մարդիկ, հազարավոր մարդիկ այդ ընթացքում բողոքում էին, որ ինչու եք նորմալ ասֆալտը քանդում ու ասֆալտ անում, ասեցին, որ սա քաղաքի ասֆալտը պիտի լավը լինի։ Այնինչ մենք տեսնում ենք, որ թե Արինբերդ, Հաղթանակի թաղամաս, Տիչինայի փողոց, Թայրով փողոցում, ասենք նկարները որ դնում ենք, մարդիկ ասում են՝ միթե սա Երևանն է, չեն էլ պատկերացնում, բայց դրա մասին չենք խոսում։ Հիմա Գայի պողոտան է, ամբողջությամբ արած ասֆալտ, իրանց պատճառաբանությունը այն էր Երևանի քաղաքապետարանի, որ երբ որ փոսերը կարկատում ենք, նորից հաջորդ գարուն փոսեր են առաջանում, երբ որ ամբողջությամբ ենք ասֆալտապատում, տարիներ շարունակ այդտեղ փոսեր չեն առաջանում։ Հիմա նայեք, Գայի պողոտա, Մեգամոլ, ավտոբուսի գիծը, այսինքն այստեղով միայն ավտոբուսներն են անցնում։ Բնականաբար պետք է նախատեսեին այնպես, որ դիմանար ասֆալտը ավտոբուսին, ես գամ այստեղ և ցույց տամ ասֆալտի վիճակը այսօր։ Նայեք, Գայի պողոտա, ու արդեն ասֆալտը այսենց քանդված գնում է։ Այնինչ, կրկնում եմ, Գայի պողոտայում նորմալ ասֆալտ էր։ Ահա այս վիճակում էր Գայի պողոտան մինչև քանդելը ու ամբողջությամբ ասֆալտապատելը։ Նայեք, այստեղ եթե նույնիսկ կային ինչ-որ ճաքեր կամ բաներ, կարելի էր դրանք ճաքալցում անել կամ ուղղակի փոսալցում անել։ Կարելի էր մի քանի տեղ կարկատել և ճաքալցումներ անել, իսկ այս ամբողջ ասֆալտը օգտագործել նորմալ, աննորմալ փողոցները կարգի բերելու համար։ Իսկ տեսանյութի շարունակությունով ցույց տամ, թե ինչ աննորմալ փողոցների մասին է խոսքը։ Օրինակ, սա Էրեբունի վարչական շրջանի Արինբերդի փողոցն է, որտեղ կան և գործարաններ, և մաքսային կետեր, և տասնյակ այլ վայրեր, որտեղ հարյուրավոր մարդիկ են աշխատանքի գնում։ Սա արդեն այլ Մալաթիա, Սեբաստիայի և Աջափնյակի հատման կետում փողոց է, Ծիչինայի շարունակությունն է, իսկ հիմա տեղափոխվենք կենտրոն համայնք։ Այս փողոցը Թայրովից, որ գնում է դեպի բոլորիս պարզ լեզվով ասած շտրաֆստայանկա, այդ որ մեքենաները վերցնում են պարեկայինները, տան տեղափոխում են Տուգանային հրապարակ, այ այս ճանապարհով են այդ բոլոր մեքենաները տանում Տուգանային հրապարակ։ Սա Երևանի կենտրոնում, կենտրոնին պատկանող ճանապարհ է։ Ու այսպիսիք հարյուրավոր են, հարյուրավոր։